Քրիստափոր Իվանյան ծնվել է 1920 թվականին, 1938 թվականից ծառայության է անցել խորհրդային բանակում որպես հրետանավոր, մասնակցել է երկրորդ համաշխարհային պատերազմին, մարտկոցի ղեկավարից դառնալով դիվիզիայի հրամանատար։ Պատերազմից հետո Իվանյանը շարունակել է ծառայությունը մինչև 1978 թվականը, հրետանային գնդի հրամանատարից հասնելով 14-րդ բանակի հրթիռահրետանային ուժերի հրամանատարի և Անդրբայկալյան զինվորական օկրուգի հրթիռահրետանային զորքերի փոխհրամանատարի պաշտոնին և գեներալ-լեյտենանտ կոչմանը։ Я желаю вам большого человеческого счастья на благо нашего многострадального народа, который перенес очень тяжелые и сложные испытания. Я прошу вас все знания, весь теоретический багаж, который вы получили в учебном центре, применить практически и обучать людей тому, что необходимо делать на войне. Счастья вам, благополучия и долгой артиллерийской дороги. Ղարաբաղյան պատերազմի սկզբին Լենինգրադում ապրող և արդեն թոշակի անցած Իվանյանը ընթրիք է կազմակերպում, որին հրավիրում է հայազգի հրամանատարներին։ Խնջույքը չսկսած գեներալ-լեյտենանտը բաժակ է բարձրացնում, ասելով, որ հայրենիքն ունի իրենց կարիքը։ Հյուրերը սկսում են խուսանավել Հայաստան գալու առաջարկից, ինչին Իվանյանը շատ խիստ է արձագանքում, բոլորին վտարում է տնից։ Легендарным стать нельзя, можно человеком остаться. Я армянин, я служил в Карабахе и считаю своим долгом защищать родину в Карабахе. Я видел теплый прием народа нашего, хорошие человеческие чувства и взаимоотношения, которые меня заставили здесь остаться на всю жизнь. День своего 75-летия я хочу сказать карабахскому народу большое спасибо за ту помощь, которую он оказывает нашей армии. 72-ամյա գեներալ-լեյտենանտի Արցախյան պատերազմում հայտնվելը նախ ոգևորություն առաջացրեց, բայց առաջին շրջանում Արցախի ինքնապաշտպանության կոմիտեի նախագահի խորհրդականի որոշումները տարակուսանք էին առաջացնում։ Օրինակ, թեժ կռիվների ժամանակ դիրքերից իջեցնում էր մարտիկներին կրակային պատրաստության, ավելի ուշ ակնհայտ դարձավ, որ առանց այդ նախապատրաստության կորուստները շատ ավելի շատ կլինեին։ Значит, есть предложение такое. Есть два варианта. Действовать, значит, одновременно. В связи с тем, что широкий фронт наступления, противник вынужден будет распылять свои силы. Он не определит направление главного удара. На таком большом фронте, если действует столько много войск, ему тяжело будет определиться. Он пытался вот на участке у Вито провести разведку боем, да, провел разведку боем. На следующий день он уже не разведку боем, а на широком фронте начал организованное наступление 15 бронеединицами. И обжегся. Понимаете, в чем дело? То же самое и здесь. Он будет действовать на широком фронте. Это очень большое преимущество. Արցախի հերոս, Արցախի մարտական խաչ առաջին կարգի շքանշան, Լենինի երկու շքանշան, Կարմիր դրոշի շքանշան, Սուվորովի երրորդ կարգի շքանշան, Կարմիր աստղի 3 շքանշան։ Քրիստափոր Իվանյանը մահանում է 1999 թվականին։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։